միջազգային օղակով, ներպետական օղակներով, բոլոր օղակներով այս պրոցեսին մենք դեր ենք կանգնելու։ Բայց հիմա խնդրում եմ առավելագույնը զուսպ լինել, անպայման լինելու են սադրանքներ, ես դրանում չեմ կասկածում, քաղաքացիական հակոստով ինչ-որ մարդիկ անհասկանալի դեմքեր են հայտնվելու և արդեն իսկ հայտնվում են։ Չի փոխվում մեր պահանջը, մենք մնում ենք նույն պահանջին, մենք դեր ենք մեր պահանջին, ապամոնտաժվելու են այս աղավարները ստեղից։ Այո, այո, ու ձեզ ասեմ ավելի, բացարձակ հաղթած ենք մենք։ Երկանի սվեիխ նագայիկայուտ ստիգայուտ, ոգանյայուտ ոշկ ասայուտ ակտայուտ։ Վաճառում եմ էլիտա տարած, ունեմ 30 մարդ։ Որ Ամերիկո չեք ապամոնտաժել եւս մի վրան, այս վրանըթով ապամոնտաժը չի կարելի։ Այս հետ միացել են Արգենտինայի հայ համանքի ներկայացուցիչները։ Այո։ Կարեն Մովսիսյան ասում էր Զիբիլանոց եք սարքել։ Ախպերը սլոտք են ընդեր փրեք էլի։ Չէ, դոշ է տալիս փրփրում, մերում յարել նսած զալիս, հոնգուր հոնգուր են սարում, երկել են կրիվ կրվում ենք այսպես, խվում ենք Թուրքին ախպերը սու ես, Սավազին թուրքն է սովում, վերջին անգամ տերիստես, ես գործել եմ հեկրությունս, իմ հշտամուան ունեսես, բայց նայենց երջանկությունը։ Ողջույն, բարի լույս։ Ողջույն։ Ինչ կա։ Անում ենք խաչ, վարժություն, սորական շունչ, մարդաշունչ, դնուտ իշտումա ներքես, շունչ, գնումա կենտրոն, արտաշունչ հետ։ Տրամաբանությունը չեմ հասկանում, ազնիվ խոսք, շատ կուզեի հասկանի, թե քի հանեցին վրանը։ Երևի իրանք էլ են մեր կողմի, շուզում են շատանանք, ուշատանում ենք։ Իրանք իրանց հերթապահությունը իրականացրել ենթադրվող, ինքը մեր ստատուսն են կարել։ Ուտացել անհասկանալի մնաց իրականությունը չեք են ճամբարանեց, վրան հանեց։ Այսինքն գիտենք են չեն մեր կար, իրանց հակասան վրական քայլը պետք է պատրվի, իրականությունները տրոցին գործակալ։